Վիտամինը շարունակում է իր աշխատանք, իսկ այժմ պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ ընտանիքում, մայրը ջղայնանում է, որ տղան շատ երկար ժամանակ չի ամուսնանում։ Գնացինք։ Ոնց ենս կլնի, էլի, բալես հլարի, արի էլ է, բալես, ախեր տղաջան, արի միած տեղ կանգնի, ախեր տղաջան, սենս ոնց կլնի, ախեր, ախեր մենք էլ ենք արդեն մեծացե, դու էլ ես արդեն մեծացե, ինչ վատ կլներ, միատ ամուսնանայր, միատ երջանկություն, մեր տունն է մի լույսի ճրակ վառեր, ինչ վատ կլներ, մենք է երջանկանայինք, մենք է ուրախանայինք, հենա խալխ ամուսնացելա, խալխը իրանց թորներով են ուրախանում, իրանց թորների մասին են պատմում, իրանց թորներով են ուրախանում, մենք մեռանք Սիմսոններ նայելով. Ադե մամ դե մի դե լավ դե էլի դե վայ դե մի դե վայ մամ դե յա լավի, հա? Ախեր այ բալա ջան, ես էլ եմ ուզում արդեն ժամանակնա, որ ամուսնանաս մի երեխա լինի, տան մեջ ուզում եմ դու էլ երեխա ունենաս, ուզում եմ քո երեխեն էլ տան մեջ վազի. Լենդը մամ դե ան ախպորս տղեն վազվզում ա տունը, դե մի ինչ դե։ Չէ, ինքը լավ չի վազում, ես ուզում եմ քոնը վազի, ախեր բալա ջան, ախեր ուզում եմ ամուսնանաս, երջանի կլնես, երեխա ունենես։ Մամ ջան, դե գիտես ես բարձրագույն եմ ավարտել, կարմիր դիպլոմով եմ ավարտել, դրա համար դժվար թե գործ չարեմ, մի ցավը տանեմ, մինչև ես գործ չարեմ, ես ոնց կարեմ ամուսնանեմ։ Այդի ճիշտ ես, այդի ճիշտ ես, դու պետք է շուտ գործ չարես, որ ամուսնանաս, որ երեխա ունենաս, որ երջանի կլնես։ Աբես նենց է, որ ես գործը չարեմ, չեմ կարա, չեմ մի անգամից ամուսնանամ, պոտի գոնը տեղ ոտս պնդստեմ, որ հետո… Այ բալա ջան, դու մինչև ոտերդ պնդստնես, ես ոտերս կտնգեմ։ Ադայ մեր ջան, նենց էլ չէ էլի, որ ասենք, եթե ամուսնացա պտի ստե ապրեմ, ես պտի գնեմ առանձին ապրեմ։ Ախեր ոնց, տղա ջան։ Ատե ինչ։ Ոնց, ախեր ոնց կլնի, ես ու կնիկը իրար հետ ապրենք, դու եթե աս առանձին ապրես։ Ադե լավ էլի, այ մամ, դե հասկանում ես ինչ եմ ասում, չէ, ես կնոջս հետ գնեմ առանձին բնակվեմ։ Ախեր ոնց տենց կլնի, բալա ջան, ես քո մերն եմ, մեծ կնիկ եմ, ես էլ եմ ախեր հարս ուզում, ես էլ եմ չի ուզում մեկի վրա մունատ գամ։ Ախեր տղա ջան, ոնց տես կլի, մեկի սարկաշ ճաշին անուն եմ ուզում կպցնեմ, ուզում եմ ասեմ, ամենք սենց ենք երեխա պահում, հել եմ ցուստամ, ոնց ես մեծ կնիկ եմ, ինքնա հաստատվելու կարիք ունեմ, բալա ջան, ախեր, ոնց տես կլնի, էթաս առանձին ապրես, ես էլ եմ, չէ ուզում մեկի ասեմ անուն դնեմ արածին, հել մեկի մորը ատեմ, ես էլ եմ, չէ մայր, ես էլ եմ, չեմ այդ, ուզում եմ մեկի մորը ատեմ, բալա ջան։ Դե մի դրա համար ես ուզում ամուսնանամ, այ մեր։ Չէ, ճիշտն ասած, ամենաշատ ուզում եմ, որ մի հատ պուչուր երեխա լինի, սիրենք, ոյ, պուչուր երեխա լինի, սիրենք։ Ինչ պուչուր երեխա է։ Այսքան էլի ինձ հերիքա, լուրջ եմ ասում, այսքան էլի գիտես, մերը չտեսկնիկ չի, այսքան էլի կսիրեմ, լուրջ եմ ասում, յոլա գեթա։ Ադա ամեն ինչ իրա հունով պտի գնայեմ, ամ, ես մի դե խոսքի հա, չեմ իմա մի անգամից ամուսնանում, բայց շփվում եմ ասենք, աղջիկները հետ էլ եմ շփվում, ինտերնետով շփվում եմ։ Ինտերնետով ում հետ ես շփվում, այ տղա ջան, ախեր ինչ ինտերնետ, ախեր ինչ ես շփվում, հլը պատմի։ Գրում ենք իրար։ Ինչ է գրում իրար, հլը պատմի։ Բարև, գրում եմ բարև, գրումա բարև։ Հա։ Հետո բավելի ինտիմ։ Դե ինչ հլը պատմի, լավ մերդ եմ, վայ։ Լավ, ինտիմ խոսքի, պաչիկ եմ ուղարկում։ Լավ էլ այ մամ, խուժան բանը։ Պաչիկ ես ուղարկում։ Ինքն էլ երևի երեխեքին մեյլիդ կուղարկի, հա։
Այ տղա ջան, եկա տղա ես, ես տենց որ եթա դուք եկուս միուսօր կաթնել ինտերնետից դանլոդ կանեք, որ ֆիգուրեն չփչանա։ Ես ձեզ գիտեմ։ Յա։ Տղա ջան, ախր ինչ ինտերնետ ես դրի, այնա քաթի տակ է, այդքան աղջիկ կա, այնա խալխը գնում առնում է խալխը, ովը խալխը եթում առնում է, դու այդքան աղջիկա մեջից դրել ես ինտերնետին ես հավանե։ Ախր ոնց տենց կլնի, Բալա ջան, հենա լավ ընտիր աղջիկ է կան, այնա նույն է, օրինակի համար վերգուշի աղջիկը վերգուշի աղջիկան ի՞նչ ես ուզում օրինակ։ Վերգուշի աղջիկ ինձ լավ գիտես որ փչացած է։ Հա, բայց մերեն ես լավ կնիկա։ Լուրջ եմ ասում, ես լավ կնիկա։ Լավ, լավ, անուն ես կպցնում, մեր հարևան ես, վերևի հարևան, լյովայի աղջիկը, ընտիր աղջիկա, սկի, տնական, տնից դուս չի եկե, տնից դուս չի եկե, այսենց ոտըք ասվալտին չի կպե, այսենց դաժը հաց առնելուց, սենց պարանովի չասնում են, հացը առնում է, ոտերը չի կպնում, այսենց, ու հանում են վերև, եթե դուրդ գալիս է, մեր հարգով հելնելուց, մկրատով գցենք, ընգնի մեր բալկոն, բռնի տիրացի, ինչ էլ է։ Ադե լավ, չգիտեմ, միասենք խոսքի լավ, լավա որ տան պահած է, բայց մի քիչ ազատ լինի էլ։ Ազատ? Հենա, այն բանի, կոշկակար գագոյ աղջիկ արդեն 4 ամիս է ազատ է։ Ինչ է, վաղտի ինչ էր։ Բան նստած էր, չէ։ Լավ, դրան էլ ես անուն կպցնում, հենա Նազիկը, մեր հարևան Նազիկը, ընտիր աղջիկա, ընտիր, ես իր արասնել եմ տեսե, դրաս է շարժ ու ձևը, խոսալու մատուցել գիտի իրան, ամեն ինչ ունի, խելք ունի, տեսք ունի, ամենակարևորը, ճաշակն ունի, տունը ունի, երեխեն ունի, մարդը ունի, էլ ինչ ես ուզում, այ Բալա ջան, լավ, հենա, Հասմիկի աղջիկը։ Հասմիկի աղջիկը գեշ է։ Ենդա քիթը տեսել ես ինչ մեծ է։ Հա, բայց դու տեսել ես, որ մենակ քիթը չի մեծ։ Ես քեզ լուրջ եմ ասում, Հասմիկի աղջիկը ընտիր աղջիկա հարգանք ու ընենց։ Ընենց հարգանք ունի ժողովուրդ, լուրջ եմ ասում, ընենց հարգանք ունի, ընենց որ ես թե ուշադիր հետևում են, ընենց հարգանք ունի, ամեն օր մի հատ թազա ֆիրմա ավտոյով բերում են, ամեն օր մի հատ թազա ֆիրմա, այտենց հարգված աղջիկա, լուրջ եմ ասում։ Ես չգիտեմ։ Ինչը չգիտես, սախին անուն ես կպցնում, այ տղա ջան, մեղք ենք, մենք էլ ենք ուզում, հեն այն աղջկան երկու օր առաջ բերել էի, երկու օր առաջ աղջկան բերել էի մի հատ, խիչը ավանեցիր դրան, խիչը սիրեցիր այդ աղջկան, լավ աղջիկ էր։ Ոնց սիրեմ 130 կիլո է։ Ոնց սիրեմ, կես սիրի, ասմա ոնց սիրեմ, այ տնաշ են, ախր, թողս իր հունով ամեն ինչ գնա, խոսքի ես հիմի ասենք չեմ ուզում ամուսնանամ, հա մի քիչ մեծ եմ, բայց այդքան էլ մեծ չեմ, ես ուզում եմ խոսքի հավեսս հանեմ նոր։ Հավեսդ հանես նոր, ախր այ Բալա ջան, մինչև դու հավեսդ հանես կբռնեն այդ աղջիկը, հավեսն էլ ընդե կհանեն, ախր դու մի հատ կենտրոնացի, ախր ծուլուկ, ըհա, Էկան, ով եկավ, Էկան, մեր հյուրերն են, տղա ջան, ոնց ով եկավ, մեր հյուրերն են, ով ամեն հյուրերն են, կանչել է, մի հատ աղջիկ եմ, կանչել, որ հավանես, ըհա, ոնել ավելի ձերը սարում ես, չեմ կարում, ըհա, Վայ, Մանուշ ջան, ես ոնց եղավ, դու պատահական եկաք մի տուն, շատ պատահական իմ տղեն էլ տունն էր, շատ պատահական դու էլ աղջկատ հետ էր, շատ պատահական աղջկտ էլ մի կիլո ոսկի ավրենք ախե, որ հավանեն իրան, դե արի մենք շատ պատահական հետանք կուխնյա, թո իրանք շատ պատահական մենակ, արի գնացինք, Մանուշ ջան, հետանք չայ խմենք, չայ սիրում ես, Մանուշ Ну դե ինչքան կարելի է էլի, ինչ գործ կեսից անդդ ամուսնացի ում տնեցիկ են, բացի ում տնեցիկից էնց։ Ձերոնք էլ են ասում ամուսնացի,
Մաման զզվացրեց, բալ ես ամուսնացի, ամուսնացի տանն ես մնալու, ես էլ եմ ուզում թող ունենալ, ես էլ եմ ուզում պամպերս փոխեմ. Ասում եմ, մամ, չեմ կարա, ես պետք է իմ գործը լ շարունակեմ, վայ։ Ինչ գործ? Ես նկարչուհի եմ, չէ։ Ոնց լուրջ նկարչուհի եմ։ Ես շատ եմ սիրում նկարչուհի։ Հա, մենք ամեն օր երեխեքով հավաքում ենք Սունդուկյանի այգիս, պեյզաժներ ենք նկարում, բան ենք անում։ Լուրջ պեյզաժ։ Հազարից մեկ է էլ նույն, որ ասենք աղջիկը դուրս գալիս է, ու հետո պարզվում է, որ իրա նախասիրությունն էլ է, էլի ոնց որ դուրս գալիս։ Բայց որ մտակ ուշադիր չնայեցել, ասենք ճաշակով էլ հիմա զգում եմ, որ համապատասխանում ենք։ Իրար, ինձ չգիտեմ, մի բան ոնց որ կապ է, երևի ծնողները գիտեն էլ ինչ են անում, չէ՞։ Երևի գիտեն, որ խնդրեմ համարդ կգրես, ես կզանգեմ։ Ուրիշի չտաս, հա։ Չէ, ուրիշի չեմ տա։ Ես կզանգեմ, որ կկարամ կամ միանամ ձեզ նկարեմ։ Հա, ոնց չէ, ընկերներս ուրախ կլինեն, արի։ Ուրիշ առիթով կարամ զանգեմ։ Հա։ Կարամ։ Հա, կարաս։ Չգիտեմ, մի բան ոնց որ սենց զգացմունք է առաջանում։ Ինձ թվում է շատ երկար կձգվի այս հարաբերությունները մեր։ Արիլե, Արիլե Մանուշ, աղջկան վեկալ ուրադելի մերտենից, աղջկան վեկալ ուրադելի մերտենից։ Այդ ինչի խավի մա։ Գիտես, էսի չայի մեջ 5 գտալ պեսո կալեցում, բա աղջիկը ինչ կլնի, ռադեղ են մեր։ Շնորհակալություն տղաներին, շնորհակալություն մեր հյուրերին, շնորհակալություն, որ այստեղ եք, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։